Փետրվարի 11-ից 13-ը Սևան բազմաբնակավայր համայնքում անցկացվեց Լինենք առողջ խորագիրը կրող Գեղարքունյաս Զմեռ 2024 մարզամշակութային ամենամյա միջոցառումը։ Այն անցկացվում է ամեն տարի բնակչության առօրյայում առողջ ապրելակերպի արմատավորման, համայնքներում զմեռային մարզաձևերի և ազգային խաղերի մասսայականացման նպատակով։ Սևանում նախապես հայտարարված խաղամարզաձևերից անցկացվեցին անհատական և թիմային մրցումներ՝ հրաձգություն, վոլեյբոլ, բասկետբոլ, պարանի ձգում, կշռաքարի բարձրացում, ազգային կող, ըմբշամարտ, նետում նշանակետին, ձնեմարտի պատրաստում, ֆուտբոլ, բարձունքի գրավում խաղամարզաձևերով։ Փետրվարի 11-ին Սևանցի երիտասարդ լեռնագնացները գրավեցին Մեծեփի լեռնագագաթը և հայոց եռագույնը ծածանեցին Մեծեփ լեռնագագաթին։ Փետրվարի 12-ին անցկացվեցին հրաձգության, վոլեյբոլի, բասկետբոլի մրցումներ։ Մասնակցեցին Սևանի տարածաշրջանի կրթական ու մարզական օջախների սաներից բաղկացած թիմերը։ Իսկ փետրվարի 13-ին մարզամշակութային միջոցառումները շարունակվեցին Սևանի Սուրեն Զաքարյանի անվան մշակույթի պալատի հարակից տարածքում, որտեղ անցկացվեցին մրցումներ հետևյալ խաղամարզաձևերում. պարանի ձգում, 16 կիլոգրամ կշռաքարի բարձրացում, ազգային կող ըմբշամարտի անցկացում, ձնագնդիով նետում նշանակետին, ձնեմարտի պատրաստում, մինի ֆուտբոլ։ Ավանդական է դարձել Գեղարքունյաս Զմեռ տոնահանդեսը, միշտ մենք կազմակերպում ենք այն օրը, որը նաև տեղն ընդառաջի օրն է, որպեսզի ապրիլի գահ և տոնական լինի։ Կազմակերպչական հարցերը, որպեսզի ավելի ճիշտ լուծում ստանան, մենք արեցինք երկու օր, որպեսզի դահլիճները ազատ լինեին, ծանրաբեռնված չլինեին։ Համատած նախորդ տարիների անցկացված Գեղարքունյաս Զմեռ միջոցառումները այս տարի, ինչպես մենք անցկացնում ենք այդ միջոցառումը, կարծես թե այս տարվա միջոցառումը էլ ավելի ագեցած էր թե բնակիչների, թե մարզիկների և թե աշակերտների մասնակցությամբ, ըստ որի արդեն մենք կարողացանք այս տարի ընդգրկել 10 մարզաձև, ընդ որում այդ մարզաձևերից 5-ը թիմային էին, իսկ մյուս 5-ը արդեն անհատական։ Սևանի դպրոցներն ու մանկապարտեզները հանդես էին եկել տիարն ընդառաջին նվիրված ծիսական ավանդական տաղավարների ներկայացմամբ։ Գեղարքունյաս Զմեռ 2024 մարզամշակութային միջոցառումները Սևանում եզրափակվեցին խարույկով, իսկ վերջում լավագույն մասնակիցները և հաստատությունները պարգևատրվեցին Սևան համայնքի ղեկավարի հավաստագրերով ու շնորհակալագրերով։ Ինչպես նաև միջոցառումներին աջակցելու և ակտիվ մասնակցության համար անհատներ և կազմակերպություններ արժանացան շնորհակալագրերի Սևանի Նորիկ Դագարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի կողմից։ Սուրեն Վարդսեղյան, Գնել Հովանեսյան, Սևանի ՍՏՎ մեկյառուսանկերություն, Գեղամաղոր։